Ավտոմեքենաներն այս պահին մի փոքր դժվարությամբ են անցնում Տավուշի մարզի Չինչին գյուղի խճապատ ճանապարհը։ Գյուղամիջյան ուղին, որ մի կողմից Նավուր, մյուս կողմից Տավուշ, Վարագավան, Վերին Ծաղկավան գյուղերն է կապում Չինչին բնակավայրին, ճանապարհաշինարարներն են խճապատել, հարթեցրել, պատրաստել ասֆալտապատման։ Մի 10 օր այստեղ եմ աշխատում, մի 2 ամսվա աշխատանք կատարելու։ Նավուր Չինչին Վարագավան մոտ 10 կիլոմետր ճանապարհի 8 կիլոմետրի նորոգման ասֆալտապատման աշխատանքը շինարարները ավարտել են դեռ նախորդ տարի։ Հիմա մնացել է գյուղամիջյան մոտ 2 կիլոմետր հատվածը։ Ճանապարհն ամբողջությամբ անհրաժեշտ ենթակառուցվածքով, ջրահեռացման համակարգով պատրաստ կլինի շահագործման մինչև տարեվերջ։ Ներկապային վաքերն ենք շարել։ Վաքերից հետո չեմ կարող ասեմ, ինչ կարող անենք։ Եղանակը թույլ է տալիս, որ աշխատեք։ Հա, դեռ թույլ է տալի։ Բնակիչների խոսքով ճանապարհն ունի մեծ նշանակություն ոչ միայն իրենց գյուղի, այլև Բերդի ամբողջ տարածաշրջանի համար։ Ճանապարհի դեպի Նավուր հատվածը միանում է նորակառույց Թթուջուր Նավուր ճանապարհահատվածին, ավելի կրճատելով Երևան տանող երթուղին։ Կարևոր է նաև Նավուր Չինչին Վարագավան նորոգվող ճանապարհի զբոսաշրջային նշանակությունը։ Տարածքում ոչ միայն հանգիստը բնության գրկում կազմակերպելու շատ հնարավորություններ կան, այլ նաև պատմամշակութային կոթողներ։ Ես ստեղ ջրվար եմ աշխատում։ Չինչինցի Անդրանիկ Դարփինյանը, որ ամեն ինչով օգնում է շինարարներին, որ առաջ գործն ավարտելու համար, նշում է, գյուղը երբևէ գրեթե նորոգ ճանապարհ չի ունեցել։ Կապում ա գյուղերը իրար հետ, հետո քաղաքի հետ ա կապում, ավելի կարճ ճանապարհ առաջի ջևանով էր, բայց ստեղով որ աշխատի ավելի կարճ ճանապարհ ալնեմ, տաքսիստներն են աշխատում ստեղով, ու ավելի լավ կլինի գյուղի համար։ Կառավարությունն այս տարվա հունիսի 5-ի նիստում 13.8 միլիարդ դրամ հատկացրեց ընդհանուր 58 կիլոմետր միջպետական, հանրապետական, մարզային նշանակության ճանապարհների եւ 2 կամրջի հիմնանորոգման համար։ Գումարը ներառում էր նաեւ Նավուր Չինչին Վարագավան Տավուշ ճանապարհի հիմնանորոգումը, որին անդրադարձավ նաեւ վարչապետ Փաշինյանը։ Գյուղը իր պատմության ընթացքում երբեք ասֆալտապատ ճանապարհ չի ունեցել եւ հիմա արդեն ունի մասամբ, որովհետեւ Պառավաքար Բերդ ճանապարհի կողմից արդեն ասֆալտապատման աշխատանքները ըստ էության համարյա ամբողջությամբ արվել են, այնտեղ գյուղի ներսում մի քիչ էլի նախագծային խնդիրներ կան, մի քիչ նեղ են գյուղի փողոցները եւ այլն, այդ կարգի խնդիրներ կան, որը տեխնիկական եւ լուծելի խնդիր է։ Գյուղերով ու անտառներով անցնող ճանապարհի վերակառուցման ժամկետ է նշված այս տարեվերջը։ Շինարարների կանխատեսմամբ հոկտեմբերին գործը ավարտած կլինեն։ Մայա Խաչատրյան, լուրեր։